Գլխավոր մրցանակը հանձնելու համար բեմահարթակ ենք հրավիրում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Շնորհակալ եմ շատ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, օրենսդիր, գործադիր, դատական իշխանությունների հարգելի ներկայացուցիչներ, տեղական ինքնակառավարման մարմինների հարգելի ներկայացուցիչներ, հարգելի ներկաներ, այսպիսին է մեր ժամանակների հերոսը 2025 մրցանակաբաշխությունը եւ կարծում եմ ամեն տարվա հետ այն ավելի կոնկրետանում է, ավելի կայանում է եւ դա ցույց է տալիս նաեւ մեր պետության ընթացքը, մեր մտքերի ընթացքը եւ ամեն անգամ այստեղ գալուց առաջ եւ այստեղ մասնակցելու ընթացքում եւ միջոցառումից հետո մենք մտածում ենք, թե ինչի համար է այս ամենը եւ ինչի մասին է այս ամենը։ Ես կարծում եմ կամ ուզում եմ ձեզ հետ կիսել իմ այս տարվա տպավորությունը, իմ այս տարվա տպավորությունը, առանցքային տպավորությունն այն է, որ մենք պետք է ավելի ու ավելի շատ կենտրոնանանք այն մտքի վրա եւ ավելի ու ավելի շատ մարդու ուշադրությունը հրավիրենք այն մտքի վրա, որ ինքը կարող է, որ մարդը կարող է, որ անհատը կարող է, որ անհատից իսկապես շատ բան է կախված, որովհետեւ ընդհանուր առմամբ խնդիրների լուծման եւ պետության կայացման կամ երկրի զարգացման բուրգի մասին պատկերացումները երբեմն կարծրացած են լինում եւ երբեմն ժամանակ առ ժամանակ մենք կարիք ունենք դրան նորից անդրադառնալու, որովհետեւ իհարկե այն ինչ անում է օրենսդիր իշխանությունը, այն ինչ անում է գործադիր իշխանությունը, այն ինչ անում է դատական իշխանությունը, տեղական ինքնակառավարման մարմինները, այդ ամեն ինչը շատ կարևոր են։ Իհարկե շատ կարևոր են, առանցքային են, էական են, բայց մենք երբեմն մոռանում ենք, որ օրենսդիր, գործադիր, մնացած պետական իշխանությունը նույնպես ձևավորվում է անհատների կայացրած որոշումների միջոցով եւ շնորհիվ։ Այսինքն ամեն անհատ ընտրողն է որոշում իշխանության պատկերը, կերպարը, ով լինելը, ծրագիրը եւ այլն եւ այսպես շարունակ։ Եւ նաեւ էս է պատճառը, որ մենք անընդհատ ավելի ու ավելի մեծ ուշադրություն պետք է դարձնենք անհատի դերի եւ անհատի կարողության վրա։ Այսօր Հայաստանում համոզված եմ, կան հազարավոր էլի մարդիկ։ Այսօր դահլիճում ներկա էին 32 թեկնածուները, որոնք բոլորն էլ աներկբա արժանի են մեր ժամանակների հերոսը մրցանակը ստանալու։ Եվ ես ուզում եմ այս փուլում մենք նախ ծափահարենք բոլոր մեր այն ներկաներին, ովքեր այստեղ են, բայց մրցանակի չեն արժանանալու։ Ես ձեզ ասեմ, նույնիսկ նրանց թվում կան կայացած բիզնեսներ, կայացած ընկերություններ, որոնց գործունեությունը եւ անցած ճանապարհը շատ տպավորիչ է։ Բայց այս տարվա մրցանակաբաշխության մեջ իհարկե դեր է ունեցել նաև այն հայացքը, այն ուղղությունը, որի վրա առավել կենտրոնացած է կառավարությունը։ Այս տարի տեսաք, որ հատկապես կրթության ուղղությամբ մրցանակների թիվը տեսանելիորեն ավել էր։ Եվ ես ուզում եմ մի այսպիսի շատ կարևոր նրբության վրա մեր ուշադրությունը հրավիրել։ Շատ կարևոր է, որ կրթությունը նաև Հայաստանի Հանրապետությունում որոշակի տնտեսականացվում է։ Կրթության ոլորտում անհատական ձեռներեցության դեպքեր են առաջանում։ Եվ սա նաև մեր ռազմավարությունների մեջ է մտնում։ Այս տարի մենք ներդրեցինք համընդհանուր հայտարարագրման համակարգը, որտեղ նախատեսված են սոցիալական կրեդիտներ, այդ թվում կրթության ոլորտում ծառայությունների համար։ Եվ մենք կանխատեսում էինք, որ կրթության ոլորտում կշարունակեն նոր ծառայությունների հայտ գալ, որովհետև ուսուցիչը, այո, կամավոր ատեստավորմամբ կարող է իր վարձատրությունը ավելացնել, բայց ինքը կարող է նաև ստեղծել մի ձեռնարկություն իր աշխատանքը դպրոցից դուրս շարունակելով եւ դրանով շատ մեծ տնտեսական էֆեկտ ստեղծել եւ նաեւ կրթական էֆեկտ ստեղծել, որովհետեւ մեր ժամանակները ունեն առանձնահատկություններ։ Շատ ծնողներ օբյեկտիվ պատճառներով չեն կարողանում պատշաճ ժամանակ տրամադրել, ասենք օրինակ, երեխաների տնային աշխատանքը, դասերը սովորելու պրոցեսին։ Եվ շատ կարևոր է, որ նաև մասնավոր հատվածում ի հայտ գան ծառայություններ եւ այլն եւ այդպես շարունակ։ Երբեմն, երբ որ խոսք է գնում ձեռներեցության մասին, մեր իրականության մեջ շատերը մտածում են, թե իսկ ինչ կարող են իրենք մտածել, որը շատ նորմալ է, որը շատ ճիշտ է, բայց գիտեք, ամեն օր չէ, որ հնարավոր է այնպիսի նորարարություն անել, ինչպես օրինակ iPhone ստեղծելն է, կամ համակարգիչ ստեղծելը, կամ ինտերնետ ստեղծելը։ Եվ կարելի է ուղղակի ինչ որ նոր բան անել, շատ հին մի բան անելով, օրինակ հաց թխելով, օրինակ նկարելով, կամ կրթության մեջ եւ առողջապահության մեջ փորձել նոր մեթոդներ բերել, որը մեր իրականության մեջ չկա, բայց շատ հասանելի է։ Ուղղակի պետք է պարզել ձեռքը եւ կրթության համար բաց լինել, նոր մտքերի համար բաց լինել։ Բայց այսօր գլխավոր մրցանակը ինձ համար ունի հատուկ նշանակություն, որովհետև այս մրցանակով ես ինչ որտեղ արտահայտելու եմ նաև վերջին տարիների իմ մտքերը, որոնք գուցե կիսելու եւ բարձրաձայնելու առիթ չեմ ունեցել, որովհետև կան իրավիճակներ, երբ հետ ես նայում եւ ասում ես, իսկ ինչու մենք որպես պետություն սրա մասին չենք մտածել։ Դա հարց է, որի պատասխանը գուցե թե հնարավոր է չլինի երբեք գտնել, բայց շատ կարևոր է, որ կան անհատներ Հայաստանի Հանրապետությունում, որոնք մտածում են ոչ միայն անհատի, այլև պետության մտածողության մասշտաբով եւ գուցե թե ինչ որտեղ պետության փոխարեն եւ գուցե թե այն տրամաբանությամբ, որ այդ մտածողությունը այնքան կզարգանա, որ պետությունը, մասնավոր հատվածը գուցե նաև ավելի մեծ ուշադրություն կդարձնի դրան։ Բայց շատ կարևոր է, որ այդ մարդիկ, այդ գործը եւ մասնավորապես մեր այսօրվա մրցանակակիրը այդ գործը անում է անխոնջ, նախ որովհետեւ սիրում է այդ գործը, եւ երկրորդը հավատում է այդ գործին, եւ այդ սիրով ու հավատով եւ այդ գործի էներգիայով, հետաքրքրությամբ, խորությամբ եւ ոգևորությամբ ոգևորում է նաև ուրիշներին։ Եւ այսպես մեր ժամանակների հերոսը 2025 գլխավոր մրցանակը ստանում է Ավետիք Գրիգորյանը, աստղագետ, բազում տիեզերական հետազոտությունների լաբորատորիայի եւ Հայաստանի հրթիռամոդելային ասոցիացիայի համահիմնադիր, քաղաք Երևան։ Երբ պետք եղավ ընտրություն կատարել, գնամ ուրիշ երկիր, տիեզերագնացության ուղղությամբ մասնագիտանամ, թե մնամ Հայաստանում, ես ընտրեցի Բյուրականը։ Ուզեցի հասարակության մեջ խորանամ, իմ ներդրումն ունենամ այդ գիտության մեջ։ Սկզբում իմ գործունեությունը տիեզերագիտության ուղղությամբ եղել է կրթական ու աճեցին մասնագետներ։ Ստեղծվեց Հայաստանի հրթիռամոդելային ասոցիացիա եւ բազուկ տիեզերական հետազոտությունների լաբորատորիա։ Տիեզերական ոլորտի համար կրթական արմատներ են ձևավորվում. օդագնացություն, ավիացիա, աստղագիտություն, տիեզերագնացություն։ Հրթիռային մոդելիզմ, տարբեր թռչող ապարատներ սարքում, փորձարկում ենք։ Այս ամեն ինչը իրենց դարձնում է իսկապես ստեղծող, խնդիր դնող եւ խնդիր լուծող անհատներ։ Նպատակ ունեինք առաջին հայրենական արբանյակը ստեղծենք, կազմեցինք թիմ, անվանեցինք Հայասատ թիմ ու հասցրինք նրան, որ Հայաստանում ստեղծված առաջին արբանյակը արձակվեց տիեզերք։ Բարձր տեխնոլոգիաների զարգացումը Հայաստանի համար պարզապես հրամայական է։ Հիմա բազումքը նաև իր ներդրումն է բերում բուհական համակարգում ավիատիեզերական ճարտարագիտության դասընթացների ներդրման անցկացման գործում։ Անհրաժեշտ է ստեղծել ամբողջական շղթա դպրոցից մինչև աշխատատեղ, որպեսզի ունենանք արժանի հերթափոխ Հայաստանի տիեզերական և ընդհանրապես գիտատեխնիկական ապագայի համար։ Հարգարժան պարոն վարչապետ, Ազգային ժողովի նախագահ, պարոն նախագահ և կառավարության անդամներ, օրենսդիր մարմնի անդամներ։ Ինձ համար շատ մեծ պատիվ է այսպիսի մրցանակ ստանալը։ Ընդհանրապես ուզում եմ ասել, որ այս ուզում եմ շնորհակալություն հայտնել այս մրցանակաբաշխության նախաձեռնողներին և հիմնադիրներին։ Ահա շատ հաճելի է, երբ որ այսքան բարձր մակարդակով գնահատանքի են արժանանում մարդիկ, ովքեր երկար տարիներ իրենց համառ ջանքերով, գլուխները կախ, առանց գովազդի, առանց ակնկալիքի, իրենց գործն են առաջ տանում, իրենց խաչն են տանում և փորձում են լուծել երկրի համար կարևոր խնդիրներ։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Մամիկոնին և Վրույրին, որովհետև բոլորս տպավորված ենք այդ ֆիլմով, որ ինչպես հաջողվեց այդ կարճ տպավորիչ ֆիլմի մեջ հիանալի տենց ներկայացնել 35 տարիների, ավելի քան 35 տարիների գործունեություն, ինչը ուղղակի անհնար էր թվում։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել նաև, երբևիցե այսպիսի ամբիոնից այդպես չեմ արտահայտվել, բայց հիմա պահն է, պիտի ասեմ, ուզում եմ շնորհակալություն հայտնել կնոջս, որովհետև իսկապես այս ամենը այնքան բարձր գնահատեց, միշտ եղավ իմ կողքին և ամենագործուն ակտիվ աջակցությունը ցուցաբերեց, ոնց որ եղավ իմ զինակիցը այդ գործում։ Բայց ուզում եմ այսօր մի կարևոր բան ևս նշել։ Ճիշտն ասած, ես կարծում էի, որ ունեի այդպիսի երազանք, ուզում էի, որ մի օր տեսնեմ, թե ինչպես իմ ետևից ձևավորվեց ինձ հետևող համախոհների բանակ, ովքեր կլծվեն նույն առաքելությանը, ասենք իմ նախկին աշակերտները, ուսանողները կլծվեն նույն առաքելությանը, նրանք առաջ կտանեն նույն գործը և իրենց մասնագիտական կրթական գործունեությամբ որակ կկազմեն երկրում։ Եվ արդյունքում ես, ճիշտն ասած, չգիտեի դա կստացվի թե չէ։ Ընդհանրապես ինձ հեռու եմ պահել, խուսափել եմ ժամանակից շուտ թմբկահարել հաջողության մասին։ Բայց այսօր, այս պահին, այս ամբիոնից ուզում եմ վերջապես ինձ թույլ տալ արձանագրել ու հայտարարել, որ այդ բանակը ստեղծվել է։ Ավելին, արդեն իսկ գործել է, գործում է և գնալով ավելի մեծ թափով գործելու է հանուն մեր երկրի կրթական, գիտական և բարձր տեխնոլոգիական ապագայի։ Եվ այդ բանակի, թերևս հենց մասնավորապես այդ բանակի շնորհիվ եղավ, որ երկրի համար տեղի ունեցավ պատմական քայլ, առաջին հայրենական արբանյակի ստեղծումը, որը արձակվելուց հետո բարեհաջող գործեց երկրաշուրջ ուղեծրում և կատարեց իր առաքելությունը։ Հետևաբար ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ աշակերտներին, իմ բոլոր տարիների սաներին, համախոհներին, կամավորներին, գործընկերներին, ովքեր իրականություն դարձրեցին այդ հաջողությունը։ Եւ այստեղից եզրակացություն եմ անում, որ երբեք մեծ երազանքը մեկ օրով եւ մեկ անձով չի իրագործվում։ Հարկավոր են երկար տարիների համառ ջանքեր ու հավատ, համբերություն եւ մարտունակ նվիրյալների բանակ։ Վերջապես ուզում եմ շնորհավորել այսօրվա մրցանակաբաշխության բոլոր մասնակիցներին, մաղթում եմ ավելի մեծ երազանքներ ու հաջողություններ։ Իմ համար պատիվ է գտնվել ձեր շարքում։ Շնորհակալություն։